Շնորհակալություն, պարոն Մելքումյան, բարև ձեզ հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, շնորհակալություն նաև հրավերի համար։ Մի քանի կարևոր շեշտադրման կուզեի անդրադառնալ։ Իհարկե, սեպտեմբերի 27-ից սկսած զինված հարձակումները, ադրբեջանական զինված հարձակումները Արցախի և Հայաստանի բնակավայրերի բնակչության նկատմամբ և բնակավայրերի նկատմամբ իրականացվում են նաև թիրախային կերպով վնասներ պատճառելու մտադրությամբ։ Մենք այստեղ սերտորեն առաջին օրվանից սկսած համագործակցում ենք Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ, և նաև թե ինֆորմացիոն փոխանակման առումով, թե իրավական վերլուծությունների ու զեկույցների կազման առումով։ Ես ուզում եմ կարևորագույն մի հարց ընդգծել։ Այս ողջ իրադարձությունների, այս զինված հարձակումների ուսումնասիրության արդյունքներում մենք պետք է հասկանանք դրա իրական տրամաբանությունը և իրական դրդապատճառները։ Հարցն այն է, որ կան մի քանի հիմնարար գործոններ, որոնք ես կարծում եմ մեզ համար կարևորագույն նշանակություն ունեն, որպեսզի հասկանանք այդ գործոնների նշանակությունը և դրանց կապը իրար հետ, և իհարկե հասկանանք վերջնապատակը և վերջով որն է։ Նախ անհրաժեշտ է ընդգծել հստակ մի բան, որ այս զինված հարձակումները ուղեկցվում են Հայաստանի քաղաքացիական բնակչության նկատմամբ թիրախային հարձակումներով։ Դրանք ոչ արդեն այնքան խտրականություն չապահովող հարձակումներ են, այսինքն տարբերակում չդնող հարձակումներ են, այլ թիրախային են։ Այդ հարձակումները իրականացվում են արգելված կասետային զինատեսակներից, իսկ դրանք ուղիղ արգելված են, որովհետև դրանցով պատճառվում են ոչ միայն մահ, այլ նաև կյանքը խեղող վնասվածքներ, և դրանք արգելված են նաև միջազգային իրավունքով։ Մյուս կարևորագույն գործոնը, որը մենք պետք է հաշվի առնենք, վերաբերում է ահաբեկիչների առկայությանը, ջիհադիստների և ահաբեկչական խմբավորումների անդամների առկայությանը, որը այլևս իհարկե միջազգայինորեն հաստատված փաստ է։ Կարևոր նշանակություն ունի դարձյալ հասկանալու համար այստեղ տրամաբանությունը։ Նախ այդ, մենք հրապարակել էինք, օրինակ, տարբեր ունենք տեսանյութեր, ապացույցներ, լուսանկարների կամ այլ տեսքով օբյեկտիվ բնույթ ունեցող ապացույցներ, և դրանցով կարևորագույն երեք փաստ է, որ մենք ինքներս առանձնացնում ենք ու այդ ուղղություններով աշխատում ենք։ Առաջինը, որ ամեն անգամ հաստատվում է այն փաստը, որ կան Արցախի դեմ զինված հարձակումներ օգտագործող ահաբեկիչներ, երկրորդը, որ նրանք կատարում են դաժանություններ և պատերազմական հանցագործություններ, և երրորդը, որ նրանք իրենք հենց այդ տեսանյութերում նշում են, որ շարունակելու են իրենց ահաբեկչական գործողությունները այլ երկրներում ևս։ Սրանք կարևորագույն նշանակություն ունեցող հանգամանքներ են, որ պետք է հաշվի առնել։ Դրանից բացի, այս բոլոր գործոնների թվում ևս մեկ կարևոր հանգամանք կա։ Դա այն ատելության խոսքն է, հսկայածավալ ատելության խոսքն է, որը առաջին օրվանից սկսած ուղեկցում է այս ողջ պրոցեսը։ Ակնհայտ է, որ մշտապես Ադրբեջանում եղել է պետական աջակցություն վայելող հայատյացություն, պետական բարձր մակարդակի աջակցություն վայելող։ Այս առանձնահատկությունը զինված հարձակումների այն է, որ այդ ատելությունը, որ տարածվում է ադրբեջանական և թուրքական աղբյուրներից, դրանք առավել կազմակերպված են, այն սոցիալական ցանցերի էջերը, խմբերը, օգտատերերը, որ կան, դրանք առավել ինստիտուցիոնալ բնույթ են կրում, և այդ թվում տեսանյութեր տարածելով բռնության տեսարաններ, այդ թվում թիրախավորելով նաև երեխաների, տարեցների և այլն։ Եվ ակնհայտ է, որ այս հսկայածավալ ատելության պայմաններում սրանք պարարտ հող են ստեղծում լրացուցիչ դաժանությունների և վայրագությունների համար, որովհետև ատելության հողի վրա կատարվող հանցագործությունները դրանք լինում են առավել դաժաններից։ Դրանից բացի, այս ամենը մենք պետք է ի վերջո եզրահանգենք, այս ամենի
նպատակը կամ այս ամեն ինչը նշանակում։ Այս բոլոր հանգամանք, այս բոլոր հատկանիշները մենք պետք է դիտարկենք որպես մեկ միասնական շղթայի բաղադրատարեր, այս բոլոր գործոնները։ Եվ երբ վերլուծում ենք այս ամենը, ապա ակնհայտ է դառնում, որ խոսքը վերաբերում է էթնիկ զտման և ահաբեկչական մեթոդներ խրախուսող քաղաքականության մասին Հայաստանի քաղաքացիական բնակչության նկատմամբ կամ առասարակ Հայաստանի և Արցախի ներողություն, Հայաստանի և Արցախի բնակչության նկատմամբ։ Ինչու եմ ասում նաև Հայաստանի, որովհետև սեպտեմբերի 27-ից սկսած նաև ռազմաութային հարվածներ են հասցվել նաև Հայաստանի քաղաքացիական խաղաղ բնակչությանը և համայնքներին։ Խոսքը վերաբերում է մասնավորապես Գեղարքունիքի մարզի Վարդենիս քաղաքին հարակից գյուղերին, ես դրան կարող եմ թվարկել, թե որ գյուղերն են, որտեղ ինքս փաստաբանական աշխատանքներն արել եմ, Սոտք, Շատվան, Մեծ Մասրիկ, Կուտ, Շատջրեք, Նորաբակ, Տրետուկ, Կուտական համայնքները։ Ես ուզում հատուկ նշել, որ մենք այստեղ փաստաբանական աշխատանքներն արել ենք սեպտեմբերի 29-ի հարվածներից հետո, սեպտեմբերի 30-ին, և այդ օրը նույնիսկ որ մենք անում էինք այդ աշխատանքները, ստիպված եղանք ադրբեջանական ԱԹՍ-ների պատճառով դադարեցնել, իհարկե մենք հետո ավարտին հասցրինք, բայց հաջորդ օրը ադրբեջանական ԱԹՍ-ները հարվածել էին հենց այն վայրերին, որտեղ մենք արել էինք այդ աշխատանքները, և դրա արդյունքում էր, որ մենք ունեցանք մեկ սպանված քաղաքացիական անձ և երկու վիրավոր։ Ես ուզում եմ հատուկ նշել, որ մենք այստեղ աշխատում ենք սերտորեն համայնքային մարմինների հետ, Գեղարքունիքի մարզի դեպքում բարձր մակարդակի ամեն ժամի, ամեն օրվա համագործակցություն է մարզպետի հետ, շատ ակտիվ այստեղ փաստագրվում են և մարզպետը մեզ հետ շատ ակտիվ կապի մեջ է, որը շատ կարևոր է, մեզ օգնում է, որպեսզի ժամանակին փաստագրենք բոլոր տեղեկությունները։ Մենք այս ողջ ընթացքում սերտ համագործակցում ենք նաև Հայաստանի պաշտպանության նախարարության և Հայաստանի արտաքին գործերի նախարարության հետ, այսպես ամենօրյա ակտիվ շփում ների մասին է խոսքը։ Եվ իհարկե մենք ունեցել ենք զինված հարձակումներ Սյունիքի, Երիցվանք և Արցվանիք համայնքների ուղղությամբ։ Մենք իհարկե փաստագրել ենք այս ամբողջը, ներկայացել ենք միջազգային կառույցներին և շարունակում ենք ներկայացնել։ Խնդիրն այն է, որ Ադրբեջանի համապատասխան կառույցները, մասնավորապես կարող եմ ասել մարդու իրավունքների հանձնակատարի դեպքում, նույնպես լայնորեն աշխատում են իհարկե և հսկայածավալ տեղեկություններ են փոխանցում, դրանց թվում կան ակնհայտ կարող եմ ասել կեղծ տեղեկություններ նաև։ Ընդամենը կարող եմ մի օրինակ բերել, մի քանի մեր գործընկերներ, օմբուդսմաններ ինձ պաշտոնական նամակներ են գրել և այսպես իրենց համերաշխության խոսքն են բերել, որ անթույլատրելի են զինված բախումները, որ ցավակցում են քաղաքացիական բնակավայրերի, քաղաք բնակիչների թվում զոհերի և այլնի հետ կապված ես, մի քանիսը կան, չհրապարակեմ, նաև աջակցում են Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի և առասարակ Հայաստանում ու Արցախում իրականացող ջանքերին պաշտպանելու քաղաքացիական բնակչությանը։ Ըստ երևույթին նրանցից մի քանիսը նաև դիմել է Ադրբեջանի օմբուդսմանին դարձյալ գործընկերային երևի կարգով, ինչ է արել Ադրբեջանի օմբուդսմանը, վերցրել է ամբողջը, հրապարակել է իր կայքում, գրել է այսինչ օմբուդսմանները աջակցում են Ադրբեջանին Հայաստանի դեմ օկուպացիոն քաղաքականության չգիտեմ ինչի հարցերում, ասենք անգամ նման այսպես վերաբերմունք է, ի՞նչ ասեմ, որ տեղեկությունների նաև կեղ օրինակ զեկույցներում գրում են, ասենք վերցնում են մենակ մեր զինուժի լրագրողների նկարները, ովքեր բնականաբար ունեն համազգեստ և զինված են, նրանց կարգավիճակը բոլորովին այլ է, քան քաղաքացիական լրագրողինը, և ներկայացնում են, որ Հայաստանը ուղարկում է իր բոլոր լրագրողներին, զինում է և ուղարկում է սահման, որ կրվեն, հետո էլ հանգարց, որ վիրավորումներ են ստանում, պատճառաբանում են, թե քաղաքացիական լրագրողներ են։ Սա նույնպես, սրանք նույնպես նենգափոխող, փաստերը նենգափոխող տվյալներ են, որոնց դեմ մենք ամենօրյա այսպես պայքարում ենք կռիվենք տալիս, որ թույլ չտանք որևէ կեղծ տվյալ։ Այսինքն մեր աշխատանքները ոչ միայն գրում են հավաքել այստեղի փաստերը և ճիշտ գնահատականներով ներկայացնել, ինչպես պարոն Մելքումյանը ճիշտ նշեց, միջազգային նաև հատկապես ուղղված է մեր խոսքը հիմա լայնածավալ միջազգային գործընկերներին, այլ նաև թույլ չտալ ապատեղեկատվություն, նաև այսպես կեղծ տեղեկությունների տարածում։ Մենք դա անում ենք տարբեր խողովակներով, այդ թվում մեր առավելությունները օգտագործելով որպես Ա կարգավիճակը ունեցող միջազգային մարդու իրավունքների հաստատություն ազգային, բայց այդ միջազգային կարգավիճակ ունեցող, որովհետև
մենք ունենք խողովակներ, որոնք օրինակ իրենց հասու չեն կարգավիճակի առումով, որտեվ իրենք ավելի ցածր են մեկ կարգավիճակ, մեկ աստիճան։ Առհասարակ եւս երկու հարցի անդրադառնամ եւ արդեն եթե հարցեր կլինեն, սիրով կպատասխանեմ։ Իհարկե բավականին հարցեր կան, որ ես չեմ կարող հրապարակել հասկանալի պատճառներով, խնդրում եմ այսպես դրան ըմբռնումով մոտենալ, մենք կարող ենք առանձին ես ձեզ կներկայացնեմ, եթե ինչ-որ, բայց շատ հարցեր կան, որ չի լինում հրապարակել այս փուլում, որտեղ աշխատանքային պրոցես են եւ այլն, եւ տարբեր հարցեր են։ Ուզում եմ հատուկ անդրադառնալ լրագրողների հետ աշխատանքի։ Ես 1-2 առիթ ունեցել եմ անդրադառնալու, հիմա էլ եմ ուզում անդրադառնալ։ Երբ միջազգային լրագրողներ վիրավորումներ ստացան Ադրբեջանի հրթիռակոծությունների արդյունքում Արցախում, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարությունով տարածելով ասել նշել էր, թե լրագրողները պետք է Արցախ այցելելու համար պետք է խնդրեն Ադրբեջանի թույլտվությունը, ավելին Ադրբեջանի իշխանությունները պատասխանատվություն չեն կրում լրագրողների անվտանգ աշխատանքի համար, այլ դա կրում են Հայաստանի կամ իրենց դեպքում նշել էին, որ քանշում Հայաստանի իշխանությունները։ Հատուկ ուզում եմ նշել, սա միջազգային իրավունքը, առհասարակ միջազգային իրավունքին հակասող, այն ամենահիմքերին հակասող հայտարարություն է։ Լրագրողի աշխատանքը կոնֆլիկտային գոտիներում, կոնկրետ դեպքում Արցախում, ունի լեգիտիմ նշանակություն, լրագրողի աշխատանքը իրավապաշտպան նշանակություն ունի, որովհետև այս ընթացքում ակնհայտ է, որ լրագրողների աշխատանքը որքան շատ է օգնում ձեռք բերելու ապացույցներ, վերհանելու ճշմարտությունը, որովհետև մենք ինքներս թաքցնելու որևէ բան չունենք, Արցախի իշխանությունները հակառակը իրենք են, ես Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ ամենօրյա կապի մեջ եմ, իրենք են լրագրողներին ցույց տանում տարբեր տեղեր եւ այլն ցույց տալիս։ Լրագրողը ունի քաղաքացիական անձի եւ ինքը նաեւ պաշտպանության երաշխիքներ։ Առավելևս այն լրագրողները, ովքեր վիրավորումներ էին ստացել, այդվում ֆրանսիացի լրագրողները, հայ լրագրողները, Armenia TV, 24 News, Arm News-ի լրագրողներն էին շատ ակտիվ աշխատում, բայց վիրավորումները ստացել էին այդ լրագրողները, նաև Le Monde, ֆրանսիական Պարբերականի, France Press, հետագայում նաև ռուսական Ռուս 3 լրագրող։ Ակնհայտ է, որ նրանց թիրախները հենց նրանք եղել են քաղաքացիական հագուստով, տարբերանշաններով, որևէ ռազմական զինվորականի հետ առնչություն չեն ունեցել իրենց մասնագիտական աշխատանքը կատարելիս։ Դրանից բացի անգամ կասկածի դեպքում, նույնիսկ եթե պետությունը չի տարբերակում, չի կարողանում այդ պահին տարբերակել, կասկած ունի, սա քաղաքացիական, լրագրողը քաղաքացիական, թե զինվորական է, կանխավարկածը միշտ լրագրողի օգտին է, սա ուզում հատուկ նշել, և այո, պատասխանատվություն է կրում Ադրբեջանի իշխանությունները լրագրողներին կոնֆլիկտային գոտում թիրախավորելու համար։ Եվ հարցը նաև այն է, որ այդ լրագրողները իրենք էլ, օրինակ ես ռուս լրագրողներից մեկին, որ հիվանդանոց այցելեցի, որ ծանր վիրավորում էր ստացել եւ վերակենդանացման բաժանումքում էր գտնվում, իր խոսքերն են, ինքը ինձ ասեց, որ խնդրում եմ ամբողջ աշխարհին, նաեւ ես էլ եմ տարածելու այդ տեղեկությունը, փոխանցեք, որ ուղիղ հարված էր Շուշի, որտեղ նա վիրավորվել էր Շուշի մայր տաճարում, հենց մայր տաճարին ուղված հարվածի արդյունքում, որ որևէ զինվորական ոչ օբյեկտ կար ոչ էլ, այլ բացարձակ մտադրված էր այդ հարվածը վնաս հասցնելու հենց խաղաղ բնակիչներին, իր գնահատականներն էին։ Ավելին նաև պետք է ասեմ, որ մենք պետք է շարունակաբար խրախուսենք լրագրողների աշխատանքը։ Ես նաև ունեմ ԵԱՀԿ մի քանի տարի առաջ ինձ ուղված պաշտոնական հաղորդակցությամբ ԵԱՀԿ խոսքի ազատության հարցերով ներկայացուցչի պաշտոնական նամակը ինձ ուղված Արցախում լրագրողների աշխատանքի հետ կապված, որտեղ նա այդ պաշտոնական դիրքորոշումը արտահայտված է, որ լրագրողների աշխատանքը Արցախում ունի իրավապաշտպան, իրավունքների պաշտպանության այսպես միտված նշանակություն։ Կարևոր է նաև այստեղ մի բան հասկանալ։ Այս վայրագությունները, այս դաժանությունները, ավերածությունները զանգվածային, որ Ադրբեջանի զինված ուժերը իրականացրել են Արցախում, նաև այն բանի հետևանք է, որ միջազգային կազմակերպությունները շարունակաբար հրաժարվել են Արցախ այցերից, չնայած մեր բազմաթիվ կոչերին, չնայած մեր բազմաթիվ հրավերներին ու զգուշացումներին։ Մեր ասելով ես նկատի ունեմ թե Արցախի մարդու իրավունքների պաշտպանին, թե Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին։ Կոնկրետ մեր դեպքում իհարկե էլի գործընկերներն եղել են, խորհրդարանն եղել, իրավապաշտպաններն եղել եւ այլն, բայց կոնկրետ դեպքում խոսում եմ մարդու իրավունքների պաշտպանների մասին։
Եվ հիմա չափազանց կարևոր է հենց ցույց տալ, որ այդքան բարձր մակարդակով, մակում, այլ բոլոր մարմիներում հայտարարվող, ոչ ոք չպետք է դուրս լինի եզրագծից, չպետք է լինի այն կողմ, ոչ ոք չպետք է անտեսվի եւ մեկուսացվի, այդ սկզբունքը կյանքում իրական աշխատող սկզբունք է, իրական մարդուն կյանքում պաշտպանող սկզբունք է, այլ ոչ թե ընդհանրը պատրանք։ Եվ պետք է ապացուցել ի վերջո, որ ցանկացած քաղաքական որևէ պատճառ չի կարող ազդել մարդու իրավունքների պաշտպանության վրա։ Այս պրակտիկան նաև խարխլում է մարդու իրավունքների համակարգը։ Այս պրակտիկան նաև վնասակար է այդ կազմակերպությունների միջազգային հեղինակության համար։ Այստեղ հարցը անհատական չէ, ուզում հատուկ ընդգծել։ Մենք ունենք մակում ներկայացուցիչ տարբեր հարցերով, նրանք մեր գործընկերներն են, մենք նրանց հետ շարունակաբար աշխատում ենք, բայց այստեղ հարցը ինստիտուցիոնալ է, շատ ավելի բարձր է, եւ մենք նաև հիմա օրինակ միջազգային միջկառավարական կազմակերպությունների վերադաս մարմինների հետ ենք շատ ակտիվ շփումներում, որպեսզի այդ հարցերը բարձրացնենք, ներկայացնենք նրանց ուշադրությանը, որովհետև ակնհայտ է, որ մեր հասարակությունում կա արդեն կամ ձևավորվում են տպավորություններ, որ միջազգային կազմակերպությունների կողմից այդ խտրական անարդար մոտեցումներն են ցուցաբերվում։ Ես նորից ուզում եմ նշել, որպես մարդու իրավունքների պաշտպան, որպես անկախ մարդու իրավունքների հաստատության ղեկավար, գործադիր իշխանությունից և ցանկացած իշխանությունից անկախ գործող հաստատության ղեկավար, որ մարդու իրավունքների պաշտպանության հարցերը չպետք է պայմանավորվեն որևէ քաղաքական կամ այլ դրդապատճաններով։ Պետք է ճանաչված պետություններում էլ կան կանայք, երեխաներ, հաշմանդամություն ունեցող անձինք, տարեցներ, և նրանք որևէ անգամ չպետք է դուրս լինեն միջազգային մարմիններին հասանելիության ու պաշտպանության իրավունքից։ Շնորհակալություն։ Շնորհակալ